Նրանցից մեկին պիտի ուղարկես 2026 թվականի Եվրատեսիլ։ Անդրե թե Սիրուշո։ Սիրուշո։ Սիրուշո թե Ինգա Անուշ Արշակյաններ։ Ինգա Անուշ։ Ինգա եւ Անուշ Արշակյաններ թե Եվա Ռիվաս։ Ինգա Անուշ։ Ինգա եւ Անուշ թե Էմի։ Էմի։ Էմի թե Դորիանս։ Դորիանս։ Դորիանս թե Արամ Էմպետրի։ Դորիանս։ Դորիանս թե Իվետա Մուկուչյան։ Դորիանս։ Դորիանս թե Արծվիկ։ Դորիանս։ Բայց Դորիանս չկա էլ ուղղակի։ Ոնց պիտի ուղարկեմ։ Ուղղակի ուզում ես, որ իրանք միանան, չէ՞։ Ես էլ եմ ուզում, միացեք, խնդրում եմ։ Դորիանս թե Սևակ Խանագյան։ Դորիանս։ Դորիանս թե Սրբուկ։ Հենց ուզենաս ասա հազամ չլսվի ինչ ես ասում։ Չէ, Դորիանս, ինձ շատ հետաքրքիր է իրանք ինչ երգով կգնան, ասենք եթե գնան։ Հա։ Ուրիշ մի հատ։ Դորիանս թե Բրյունետ։ Բրյունետ։ Բրյունետ թե Լադանիվա։ Օ, շարունակ, ես գիտեի վերջն է։ Երկու անուն էլ մնաց։ Բրյունետ, ինձ թվում է Լադանիվան շատ լավ ելույթ է ունեցել ու չեմ ասում Բրյունետը վատ է ելույթ ունեցել, բայց ինձ թվում է Բրյունետը նոր մի բան կարա այլ կերպ ներկայանա։ Եվ վերջին հարցը, Բրյունետ թե Փառք։ Պարկ, բայց 2020 թվականի պարկը, որը որ ես ճանաչել եմ։ Այո, շատ։